Ես հիմա ձեզ մի հատված կկարդամ Աստվածաշնչից, որ դուք տեսնեք, թե դուք ինչ եք բաց թողնելու ձեր կյանքում, եթե դուք վաղը, կիրակի օրը չգնաք մասնակցելու պատարագին, եւ ի նկատի ունեմ վաղը ասելով ամեն կիրակի, քրիստոնյան պետք է մասնակցի պատարագին։ Սա շատ կարևոր է, որովհետեւ մեր կյանքն է կախված սրանից, բայց խնդրում եմ նախքան ընթերցելս դուք եք կիսեք ձեր աջերին, գրեք մարդկանց ու պատմեք ձեր երեխաներին, որպեսզի ամեն հայ մարդ սա իմանա, սա իսկապես անչափ կարևոր է։ Մի անգամ երբ հավաքված էին Կապեռնայումում, որտեղ Տեր Հիսուսը սովորեցնում էր ժողովարանում, հրեաները տրտընջում էին նրանից, որովհետև ասել էր՝ «Ես եմ երկնքից իջած հացը»։ Եվ ասում են՝ «Սա Հիսուսը չէ՞, Հովսեփի որդին, որի հորն ու մորը մենք ճանաչում ենք»։ Իսկ արդ ինչպես է ասում, որ «Ես երկնքից իջա»։ Հիսուսը պատասխանեց եւ ասաց նրանց՝ «Մի քրտմնջացեք իրար մեջ»։ Ու բացատրում էր, թե ինչու պիտի հրեաները չքրտմնջան, երբ որ ինքը ասում էր՝ «Ես եմ երկնքից իջած հացը»։ Եվ այսպիսի խոսքեր ասեց. «Ես եմ կենաց հացը, ձեր հայրերը անապատում մանանան կերան, սակայն մեռան»։ Այս է երկնքից իջած հացը, որպեսզի ով որ սրանից ուտի, չմեռնի։ «Ես եմ կենթանի հացը, որ երկնքից է իջած»։ Եթե մեկն այս հացից ուտի, հավիտենապես կապրի, եւ այն հացը, որ ես կտամ, իմ մարմինն է, որը ես կտամ, որպեսզի աշխարհը կյանք ունենա։ Հրեաներն իրար հետ բուրըն կերպով վիճում էին ու ասում. «Սա ինչպես կարող է իր մարմինը մեզ տալ ուտելու»։ Հիսուս նրանց ասաց. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե չուտեք մարդու որդու մարմինը եւ չմպեք նրա արյունը, ձեր մեջ կյանք չեք ունենա։ Ով ուտում է իմ մարմինը եւ ըմպում իր արյունը, իմ արյունը, հավիտենական կյանք ունի, եւ ես նրան վերջին օրը հարություն առնել պիտի տամ, քանի որ իմ մարմինը ճշմարիտ կերակուր է եւ իմ արյունը ճշմարիտ ըմպելիք։ Ով ուտում է իմ մարմինը եւ ըմպում իմ արյունը, կբնակվի իմ մեջ եւ ես նրա մեջ։ Ինչպես հայրը, որ ինձ ուղարկեց, ապրում է, ես էլ ապրում եմ հոր միջոցով, եւ ով ուտում է ինձ, նա էլ կապրի իմ միջոցով։ Այս է հացը, որ երկնքից է իջած, ոչ այնպես, ինչպես մանանան, որ ձեր հայրերը կերան եւ մեռան, ով այս հացն ուտում է, կապրի հավիտյան»։ Նա այս բաներն ասեց Կապեռնայումի ժողովարանում ուսուցանելիս։ Գիտեք, երբ որ ես ձեզ քիչ առաջ կարդում էի այս տողերը, ես հաշվում էի, թե քանի անգամ է Տեր Հիսուսը հղում կատարում, որ ես եմ այս հացը, եթե այս հացը չուտեք, դուք կմեռնեք, այս հացը ճշմարիտ կերակուրն է։ Մոտ 12 անգամ ինքը շեշտում է, որ ասում է՝ «Հրեաներ, դուք ինձ սխալ չեք հասկացել, ես ասում եմ, որ դուք պետք է իմ մարմինը ուտեք, ճշմարիտ կերակուրն է սա»։ Եվ նա հղում է անում մանանային, որը որ հրեաները Եգիպտոսից դուրս գալուց, իրենց հայրերը Եգիպտոսից դուրս գալուց, Աստված 40 տարի երկնքից հաց էր ուղարկում, դա կոչվում էր մանանա։ Բայց Տեր Հիսուսն ասում է՝ «Տեսեք, ձեր հայրերը այդ մանանան կերան եւ էլի մեռան»։ Բայց ես ձեզ տալիս եմ ճշմարիտ հացը, ով այս հացը ուտի, կապրի հավիտյան, եթե նա ուտի հավատքով, երկյուղացությամբ։ Եվ այդ հացը միայն ու միայն տրվում է Սուրբ և Անմահ պատարագի ժամանակ, սիրելի ժողովուրդ, ձեզանից նրանք, ովքեր որ մտածում են, «Դե ես իմ տունը, իմ աղոթքներն անում եմ, իմ Աստված իմ սրտի մեջ է, ես գնամ իմ մոմը վառում գալիս եմ»։ Բայց հացը որտեղ եք ուտելու։ Բա մոտ 10-12 անգամ Տեր Հիսուսն ասեց, չէ՞, «Ես եմ կենթանի հացը, ես եմ ճշմարիտ հացը»։ Վերջին ընթրիքի ժամանակ է նորից այդ հացը վերցնում, կիսում, ասում է՝ «Արեք կերեք սա իմ արմիննա»։ Գինի վերցնում, խմում, ասում է՝ «Արեք կերեք, արեք խմեք սրան, սա իմ արյուննա, որ ձեր մեղքերի համար է հեղվում»։ Ու ասեց՝ «Այս արեք իմ հիշատակի համար, բայ մեռնեմ ձեր ջանին»։ Որտեղ եք դա դուք ուտելու, որտեղ եք դուք դա սնվելու։ Տունը աղոտքով չես կարա դա անես, դա տրվում է միայն ու միայն Սուրբ և Անմահ պատարագի ժամանակ։ Հենել, երբ որ դու գնում ես պատարագի սկզբից, սովորում ես, հասկանում ես, կամ լրությամբ համբերելով սպունգի պես սպասում ես, մինչև որ դու հասկանաս ամբողջը, եւ հենց այդ հաղորդության պահին, այդ են ամենավերջում տրված նշխարքը չի, դա ուրիշ բան է, դա պատարագի ժամանակ ամենավերջում տրված մասը չի, մաս եւ բաժին, դա էլ լրիվ ուրիշ բան է, որ չորացած լավաշ են տալիս։ Խոսքը դրա մասին չի, պատարագի մեջտեղից մի քիչ դեպի վերջը այնտեղ տրվում է Սուրբ հաղորդություն։ Ձեզանից նրանք, ովքեր որ միշտ գնում են պատարագին, գիտեն ես ինչի մասին եմ խոսում։ Եվ ձեզ էլ խնդրում եմ, դուք էլ խոսեք այս բաների մասին ձեր կողքի ժողովրդների մեջ, ձեր ընկերների, ձեր տնեցիների մեջ, որպեսզի իմանան, որ այս հենց կարևոր բան կա, եթե դու վաղը չես գնում պատարագի, այնել սկզբից երկյուղացությամբ, աղոտքով դու չես ուտելու այս հացը։ Տեր Հիսուսն ասեց, չէ՞, «Բայ բացեք, կարդացեք Հովհաննեսի ավետարան, գլուխ 6-րդ երկրորդ բաժինը, 6-րդ գլխի 6-րդ բաժինը»։ Ու գիտեք ինչ տեղի ունեցավ այս խոսակցությունից հետո։
Հիրաշակերտները շատերն ասեցին. «Էս ինչ խոսքեր ես ասում, դժվար խոսքեր են սրանք. Մենք ոնց գնանք ժողովրդին ասենք, դուք պիտի Տեր Հիսուսի մարմինն ուտեք»։ Եվ շատերը թողեցին իրեն ու գնացին, հեռացան իրենից։ Մնացին միայն 12 առաքյալները, այդ թվում և Հուդան։ Եվ Տեր Հիսուսն ասեց, «Դուք էլ եք գնում»։ Պետրոսն ասեց, «Մենք ուր գնանք, դու հավիտենական կյանքի խոսքերն ունես»։ Ու իրենք մնացին, և Տեր Հիսուսն ասեց, «Պետրոս, դա իմ հայրն էր, Սուրբ Հոգին էր, որ սովորեցրեց ձեզ, դու քեզանից չասեցիր այդ խոսքերը»։ Այսպես, սիրելի բարեկամներ, ուզեցա, որ դուք այս ամեն ինչը իմանաք, որ դուք իմանաք, թե դուք ինչ եք բաց թողնում ձեր կյանքում, եթե դուք չեք դրել ձեր մեջ այդ հարկադրանքը գնալ պատարագի և ծառավիու սովածի պես սպասել են պահին, երբ որ պետք է բաժանվի Սուրբ Հաղորդությունը, ու դուք գնաք ճաշակեք, և դրանից առաջ էլ երկում ենք ասում ենք, ճաշակեցեք և տեսեք ինչ քաղցրեց Տերը։ Սոված մարդը, որպեսի հագենա Բավարարում ստանա, ինքը պետք է հաց ուտի։ Ծառավ մարդը, որպեսի իր ծառավը ուզենա հագեցնի, նա պետք է ջուր խմի, չէ՞, թե չէ կպապակվի ինքը։ Նույնպես էլ մարդը, որպեսի ապրի, պետք է սնվի կյանքի աղբյուրից, և դա Տեր Հիսուս Քրիստոսն է։ Մարդիկ կարող է հարցնել, ասեն, հին ժամանակ, որտեղ քրիստոնյաների մեղադրել են սրան մեջ, ասեն, ինչա մենք կանիբալ ենք, որ մարդակերություն ենք անում, ոչ։ Եթե դուք նկատեք, երբ որ մենք գնում ենք Սուրբ Պատարագի և ուտում ենք Տեր Հիսուս Քրիստոսի մարմինն ու արյունը, դրա տեսքը դեռևս տակավին հացի ու գինու պես է։ Աստված դրանով մեծ ողորմություն է արել, ասում են եկեղեցու հայրերը, որ ընդեղ միս ու արյուն չեն ուտում, այլ հաց ու գինի ենք ճաշակում, հաց ու գինու տեսքով ենք ճաշակում, բայց մենք հավատում ենք, ինչպես որ Տեր Հիսուս Քրիստոսն ասեց, որ դա իր մարմինն ու արյունն է։ Հեղավ, սիրելի բարեկամներ, ես ուզեցա, որ դուք ես բանի մասին իմանաք, թե դուք ինչ եք բաց թողնելու, եթե դուք չգնաք պատարագի։ Իմացեք, որ ժամին է սկսվում ձեր մոտ պատարագը։ Շատերը չի գիտեն, հարցում են, ասում են, հիմա այստեղ էլ երևի կոմենտներում կտեսնեք, շատերը կհարցնեն, թե պատարագը ինչ եկեղեցում, որ ժամին է սկսվում։ Ես չգիտեմ տարբեր եկեղեցներ, միտեղ 10-ին է, միտեղ 10:30, միտեղ 11-ին կիրակի օրերը, բայց դուք իմացեք, որ եկեղեցին եք գնալու, որտեղ ժամը, քանիսին է սկսվում պատարագը։ Իմացեք տարբերությունը պատարագի ու ժամերգության միջև, և սկզբից գնացեք, ուշացած մի գնացեք, աղմուկ մի հանեք եկեղեցում, շնորհքով հակած կապած գնացեք, ծածկեք ձեր մարմնի մասերը, որպեսզի ուրիշ մարդկանց ուշադրությունը և գայթակղության առիթ չլինեք, և երկյուղացությամբ սպասեք մինչև գա Սուրբ Հաղորդության պահը։ Խոսեք քահանայի հետ, կամ պատարագի վերջում, կամ շաբաթվա մեջ, ասեք, «Տեր Հայր, չգիտեմ, ուզում եմ իմանամ ճիշտը, ո՞նց սովորեմ, որտեղ սովորեմ»։ Այստեղ կոմենտներ գրեք, քահանաների էջերում կոմենտներ գրեք, հարցրեք, փնտրեք, հետաքրքրվեք։ Չէ՞ որ Տեր Հիսուսն ասեց, ով որ հարցնում է, նրան տրվում է, ով որ փնտրում է, նա կգտնի, ով որ խնդրում է, նրան կտրվի, ով որ թակում է, նրա առաջ բացվում է։ Նույնպես էլ մեր առաջ կբացվի, եթե մենք իսկապես փնտրենք Աստծուն երկյուղացությամբ և հավատքով։ Դե լավ եղիք, ժողովուրդ ջան, բարիօր բոլորիդ։ Եվ խնդրում եմ, շարունակեք օրը 7 անգամ աղոթները, որ Սրբազան Հայաստան նախաձեռնությունը առաջարկել է իր էջին, որովհետև մենք հիմա շատ ու շատ դրա կարիք ունենք, մեր ազգը, մեր պետությունը շատ ու շատ դրա կարիքն ունի, որպեսզի աղոթենք, մեր մեղքերի համար ներողություն խնդրենք, հրաժարվենք մեղքով ապրելուց, հրաժարվենք մեր չար սովորություններից, զսպենք մեր լեզուն ու բերանը, և ապրենք Աստծո պատվիրաններով, որպեսզի ողորմություն և շնորհ լինի, և ողորմություն լինի բոլորիս վրա Աստծոց, և մեր պետության ու հայրենիքի վրա։ Աստված օգնական ու բարի օր։